Աուն եք չելեջ, լեոյի հետ, լեոն պետք է աչքերը պակ բուշակի, թե ինչ է խաղարում։ Ես նրա համար պատրաստել եմ այսպիսի բաներ, բայց ինքը չի տեսնում, ու հիմա սկսում ենք։ Լեո, վերանդ բաց։ Կեր եվ ասա ինչ եսա։ Չեն, չենք բացում, ու այդ ինձ պակ կասես։ Բանան։ Վայ, ապրես դու։ Հիպս։ Չիշտ է։ Ոսում աջեն էր հան։ Լիմոն։ Լեոն մանդարինին ասում է լիմոն։ Լիմոն չէ, մանդարին։ Մանդարին։ Ապրես։ Պանիր։ Ճիշտ է, պանիր, ապրես։ Ինչ է։ Կետչու։ Լավ, լավ։ Դու գնաբես։ Ինչ է։ Լա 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 Արևածալի։ Ոչ, արևածալի չէ։ Նուշա, նուշ, նուշի թերթիկները։ Շնորհավորում եմ, Լեո, դու հաղթեցիր։ Հաջողություն։